Ճարտարի առաջին դպրոցի աշակերտների համար ռուս խաղապահները հատուկ դաս են անցկացրել, ցանոթացրել են խաղապահների հանդերձանքին ու անցել ականազերծման աշխատանքներին։ Երեխաներին բացատրել են, թե ինչպես են հայտնաբերվում վտանգավոր նյութերը, զգուշացրել են դրանք նկատելու դեպքում զգուշ լինել։ Դասերին մասնակցել է 80 աշակերտ, խաղապահները երեխաներին նաև սովորեցրել են առաջին բուժօգնության հմտություններ։ Խաղապահներն ամեն օր հրապարակում են իրենց արած աշխատանքը, նրանց ուղեկցությամբ վերջին 1 օրում Երևանի Ստեփանակերտը վերադարձել 457 մարդ։ Ընդհանուր առմամբ 41,000 արցախցի վերադարձել է տուն։ Օրվա ընթացքում ինժեներական հետախուզման և ականազերծման աշխատանքներ են իրականացվել Ստեփանակերտում։ Մաքրվել է 21 կիլոմետր 800 մետր ճանապարհ, հայտնաբերվել և ոչնչացման համար տարհանվել է 1334 պայթյունավտանգ առարկա։ Ընդհանուր առմամբ ականազերծվել է մոտ 90 կիլոմետր ճանապարհ, 423 շենք շինություն։ Նոյեմբերի 23-ից հետո հումանիտար ականազերծման կենտրոնի ռուս մասնագետները ականազերծել են 195 հեկտար տարածք և 87 կիլոմետր ճանապարհ, հայտնաբերվել և ոչնչացվել է ավելի քան 7000 պայթյունավտանգ առարկա։ Խաղապահների աշխատանքները, որոնք միտված են բնականոն կյանքը վերականգնելուն, շարունակվում են։ Դավիթ Սարգսյան, ժամ լրատվական։